Չի գիտեմ։ Ռուս հաղորդավար, դերասան, բայց անունը չեմ հիշում։ Չգիտեմ։ Դերասանա, բայց անունը չեմ հիշում։ Ինչու՞, դերասանա, բայց չեմ հիշում անունը։ Չեմ ճանաչում։ Ռուս հաղորդավարը, բայց չեմ հիշում։ Հետո չէ։ Բանը Մոսկվայի հաղորդիչը, ազգանն է։ Գարիկ։ Գարիկ։ Դերասան երևի, հա՞։ Իսկ նա ռուս հաղորդավարն է, բայց չգիտեմ անունը։ Ռուս հաղորդավար, դերասան, բայց չեմ հիշում անունը։ Իրեն էլ գիտեմ, կոմեդի կլաբից է, բայց անունը չեմ հիշում։ Չգիտեմ, չեմ ճանաչում։ Ռուս դերասան, հումորիստ, չգիտեմ։ Չգիտեմ, չեմ ճանաչում։ Շատ բայց ոչ կոմեդիից է, թե չէ։ Չեմ կարող ասել։ Չգիտեմ, Դա էլի ռուս է, բայց չեմ կարող ասեմ։ Ֆուտբոլիստ, բայց չեմ իմանում։ Կոմեդի կլաբից է, չգիտեմ։ Ես չեմ ուստին Բերեսաբեյդան, չեմ բանսովա։ Էս բաննա, Իվան Ուրգանտ։ Ուրգանտ։ Իվան Ուրգանտ։ Մեր սիրելի Ուրգանտը։ Ուրգանտ, հա։ Ուրգանտ։ Էդ է Իվան Ուրգանտ։ Իվան Ուրգանտ։ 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 Ուրգանտնա։ Իվան Ուրգանտ։ Իվան Ուրգանտ։ Ռուս հայտի շոումեն Իվան Ուրգանտնա։ Ուրգանտ։ Իվան Ուրգանտ։ Ա Իվան Ուրգանտ։ Իվան Ուրգանտ։ Իվան Ուրգանտ։ Իվան Ուրգանտ։ Սրանիչը։ Ֆուտբոլի հետ այդ կոնցերտ չունի։ Ֆուտբոլիստ չեմ հիշում անունը։ Չգիտեմ։ Ֆուտբոլիստ է։ Էլի ֆուտբոլիստ է։ Էլի ֆուտբոլիստ է։ Չգիտեմ։ Մեսի։ Չգիտեմ։ Ծանոթ եմ, բայց ազգանունները չգիտեմ։ Չեմ հիշում։ Չգիտեմ։ Ֆուտբոլիստ, անունը չգիտեմ։ Ֆուտբոլիստ։ Ֆուտբոլիստ, այսի չգիտեմ, ֆուտբոլիստներին չգիտեմ։ Ֆուտբոլիստ է, բայց չգիտեմ, չեմ ճանաչում անունը։ Չգիտեմ։ Ֆուտբոլիստ է երևի։ Սրան չեմ ճանաչում։ Ոյ, էսի տենիսիստ, իլի աղասի, իլի տո։ Բանա, Դավիթ Նալբանդյան։ Ֆուտբոլիստ չեմ ճանաչում։ Տոցի, наверное, не знаю։ Տենիսիստ է, բայց չգիտեմ։ Ֆուտբոլիստ չեմ ճանաչում։ Ֆուտբոլիստ է, ֆուտբոլիստ է։ Ֆուտբոլիստ է, չգիտեմ։ Էլի ֆուտբոլիստ, բայց չգիտեմ, չեմ ճանաչում։ Դա անցավ։ Չեմ կարող ասել։ Չեմ հիշում։ Էլի ֆուտբոլիստ չգիտեմ։ Ֆուտբոլիստ է։ Ֆուտբոլիստ է երևի։ Տենիսիստ։ Нет. Նադալ։ Անունը ոնց էր ասել։ Ատլետիկո Մադրիդի մարտա։ Չգիտեմ։ Դե Բարզա։ Դիեգո Ֆորլան։ Ֆուտբոլիստ Դիեգո Ֆորլան։ Դիեգո Ֆորլան։ Դիեգո Ֆորլանը Ուրուգվայի հավաքական։ Հիմա ասեմ Ֆորլան Դիեգո։ Ֆորլան։ Դիեգո Ֆորլան։ Ֆորլանն է Դիեգո։ Սա Դիեգո Ֆորլանն է։ Դիեգո Ֆորլան։ Ֆորլան։ Չէ, չգիտեմ։ Չեմ ճանաչում։ Չգիտեմ։ Էդը չգիտեմ։ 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 Չեմ ճանաչում։ Չեմ ճանաչում։ Լավ չէ։ Երկիչ է, այո։ Չգիտեմ։ Այս Queen խմբի Էդի Մերկուրի։ Շատ ծանոթ է, բայց տեղը չբերեց։ Չգիտեմ։ Չեմ ճանաչում։ Ուսատի պարին։ Ջան էլ չգիտեմ։ Show must go on Eddie Murphy։ Դե երկիչ է, չենք ճանաչում։ Դժվարանում եմ պատասխանել։ Ծանոթ չի։ Չգիտեմ։ Չեմ ճանաչում։ Չգիտեմ։ Չէ։ Չգիտեմ։ Ուհու։ Չէ։ Frank Sinatra։ Իրան էլ չգիտեմ։ Օղորմի Իրան։ Լավ էր երգում։ Queen-ի բանը։ Մի վարկյան, հեսա ասեմ։ Քուինի բանը, չի սալիստը։ Ֆրեդի Մերկուրի։ Ֆրեդի Մերկուրի։ Ֆրեդի Մերկուրի։ Քուին խմբի երգի Ֆրեդի Մերկուրին։ Ա, Ֆրեդի Մերկուրի։ Ֆրեդի Մերկուրի։ Ֆրեդի Մերկուրինա։ Ֆրեդի Մերկուրի։ Ֆրեդի Մերկուրի։ Ֆրեդի Մերկուրինա։ Ֆրեդի Մերկուրի։ Ֆրեդի Մերկուրի։ Ֆրեդի Մերկուրի։ Ֆրեդի Մերկուրի։ Ֆրեդի Մերկուրի։ We are champions։ Ֆրեդի Մերկուրի։ Չսալ, Հայրանը չգիտեմ։ Օ, չա, չգիտեմ։ Չէ, չգիտեմ։ Սյանը չեմ ճանաչում։ Չեմ ճանաչում։ Ինանը չգիտեմ, չգիտեմ։ Չեմ ճանաչում։ Էլի չեմ ճանաչում։ Չգիտեմ։ Էլի չգիտեմ։ Ձոր հանդիք լինի, չեմ ճանաչում ճիշտ ասած։ Չէ, չէ, չեմ ասում։ Չէ, ես էլ չեմ հիշում։ Չէ, էլի չգիտեմ։ Էլի չգիտեմ։ Սրան վայթե չճանաչեմ։ Ամոթա, բայց չգիտեմ։ Գրողա։ Գրող,
Երևի Գոգոտ է, չգիտեմ։ Բրատ ուսատվը պարնի, Օհիրանը չգիտեմ։ Նիկրասը վարձան։ Չգիտեմ։ Չեմ ճանաչ։ Չեմ մանում, իսկապես չեմ մանում, չեմ կարող ասել։ Չգիտեմ։ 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 Անցավ չեմ ճանաչ։ Кажется, Лев Толстой. Гоголь? Чем чаначи? Витовскира. Алексей Толстой не мана, подначи Еремин. О, с чем отца? Дюма. Шова. Ну, черт, хандикава, он чап. Чем чаначи? Бальзак. Оноре де Бальзак. Са Бальзак, а чи? Бальзак. Оноре де Бальзак. Չգիտեմ էլի։ Դերասան, հաստատ, բայց անունը չգիտեմ։ Հայ դերասան, անունը չգիտեմ։ Չգիտեմ։ Սիրուշոյի պապան, հա։ Դերասան, Հրաչյա, չեմ հիշում ազգանունը։ Հայ դերասան, Հրաչյա Ներսիսյան։ Հրաչյա Հովանեսյան երևի։ Չէ։ Հրաչյա Ներսիսյան։ Սա Սմակտունովսկի արտիստ, Համլետն էր խաղում։ Սրան են չունեցա։ Դերասան Հարությունյան։ Ինչ Հարությունյան էր, դերասանա։ Չեմ հիշում անունը։ Մեր հայ դերասաներից է, բայց անունը չեմ հիշում։ Կամ ամերիկյան դերասան է, կամ ռուսական։ Չէ, սկզբնել չգիտեմ։ Չէ, չխառնեմ։ Ձյաձին սաբը խառնի։ Իրան ընդհանրապես առաջին անգամ տեսա։ Կարծեմ Չելսի հովանավորն է, եթե ինքն է։ Հայ դերասան։ Չգիտեմ։ Հայ դերասանա։ Ես էլ չեմ մանում։ Չգիտեմ։ Ռուսական դերասանա ճանաչված։ Հրաչյա Հովանիշյան։ Չգիտեմ։ Լավ, չեմ հիշում։ Հայ դերասանա։ Չեմ հիշում։ Ատվո не знаю։ Հայ դերասանա, ու չգիտեմ։ Չգիտեմ։ Չէ։ Խաչագողի միջի, բայց չի մասա։ Հաշա, չա։ Չգիտեմ։ Սիրուշայի պապայի ազգանունը։ Հրաչյա Հարությունյան։ Հրաչյա Հարությունյան։ Հրաչյա Հարությունյան դերասան։ Հրաչյա Հարությունյան։ Հարությունյանը, Սիրուշոյի պապան։ Հրաչյա Հարությունյան։ Հայ հայտի դերասան Հրաչյա Հարությունյանն է։ Հրաչ Հարությունյան։ Տասնիններորդ դարի խոշորագույն գրող, ով համարվում է եվրոպական գրականության մեջ ռեալիզմի հիմնադիրներից մեկը, Օնորե դե Բալզակը հատկապես հայտնի դարձավ իր մարդկային ողբերգություն վեպերի եւ սիրավեպերի շարքով։ Ցավոք նա այսօր մեր վերջին հորիզոնականում է. Օնորե դե Բալզակ, 7%։ Սիրված ու ճանաչված դերասան, ով կերտել է բազմաթիվ կերպարներ թե թատրոնում և թե կինոյում։ Շատ զարմանալի է, որ Հրաչյա Հարությունյանն այսօր մեր 4-րդ հորիզոնականում է։ Հրաչյա Հարությունյան, 15%։ Ցակումով ուրուգվայցի ֆուտբոլիստների տոհմի վառ ներկայացուցիչ Ինտերի հարձակվող Դիեգո Ֆորլանը բավականին սիրված ու ճանաչված է ֆուտբոլասերների կողմից։ Այսօր Ֆորլանը հայտնվել է մեր 3-րդ հորիզոնականում։ Դիեգո Ֆորլան, 21%։ Աշխարհահռչակ բրիտանացի երգիչ և հեղինակ, հանրահայտ քուին խմբի մենակատար Ֆրեդի Մերկուրին դիտի յուրաքանչյուր մարդ, ով սիրում է լավ երաժշտություն։ Ուրախալի է, որ այդպիսիք դեռ կան։ Ֆրեդի Մերկուրին այսօր զբաղեցնում է մեր 2-րդ հորիզոնականը։ Ֆրեդի Մերկուրի, 30%։ Աստված տվել ու չի խնայել։ Այսպես կարելի է բնութագրել նրան, ով այսօր մեր առաջին հորիզոնականում է։ Գրավիչ արտաքին, հիանալի ձայն, երաժշտական ունակություններ և ամենակարևորը՝ խելք։ Իվան Ուրգանտն այսօր գլխավորում է մեր հիթ շքերթը։ Իվան Ուրգանտ, 40%։